Այսօր առավոտանից այդ վայ գրավա դատաորները այլը որ կիրառելու եթե այս կարկավարունները գործադրենք թեմայով ես 3-4 զրույց եմ ունեցել ինչեվ ազգային ժողովի դալիչ մտնելնա Ես էլ հարց եմ դալիս եթե դատաորը համոզված է որ գրավը այն խափանման միջոցն է որը թուլ է տալու թուլ է տալու հասնել արդարադատության այն պիտի կիրարի Եա, եւ վերցնել իր վրա ռիսկային դեպքերում, երբ որ բոլորն ասում են, գիտե՞ք, այս անձը կարող է ըստ էությամբ խուսապել պատասխանատվություն փախչել երկրից։ Եվ ունենք այս դեպքերում։ ենք, Եվ ասել, որ դատավորը այստեղ, գիտե՞ք, երբեք չի, չի կիրառել, լավэл ք կիրառի գրավը դատավորը բոլոր այն դեպքերում, երբ որ համոզմունք ունի, որովհետև վերջով դատավորը առաջնորդում է իր սեփական համոզմամբ եւ որենքով։ Ինչ վերաբերում է այն Իմ կարծիքով ոչ այնքան հիմնավորված թեզին, որ չի կարող բարձրին դատական խորհուրդը լինի եւ վարույթ հարուցող եւ այդ գործը քննովաշ։ Վարույթ հարուցողը այստեղ քաղաքացին է։ Քաղաքացին նարուցուն է տալիս, որպեսի դիմի ի վերջո, ասեմ ձեզ, հավատացնում եմ, թե դատարաններ ընդհանուր ժողովը, թե արդարադատության նախարարությունը եւ թե քաղաքացին վերլուծություն է իրականացնելու օրենքով նախատեսված ձեու ներկայացնելու է ի դիմումը բողոքը բարձրագույն դատական խորհրդին այո բարձրագույն դատական խորհրդում պետք է լինի ֆիլտր եւ այդ ֆիլտրը պետք է լինի ոչ ցործadir ոչ օրենսդիր այլ հենց դատական իշխանության մարմինների մաս կազմող ֆիլտր եւ այդ հարցերով կարողանա որոշում կայացնել ունի վարույթը չուն չունի վարույթը նույն իրավիճակը համանդրական դատարանում է, երբ ասում են, հողակացին չկդի դի մի համանդրական դատարան։ Դիմեց այդ մարմինը սկսեց ավելի առողջ կանքով ապրել դներեք, որովհետև բոլորը հասկացան, որ ի վերջո քաղաքացին կարա նորմը հասցնի միշտ համանդրական դատարան։ Իհարկե, ցանկնային այն անդադարնալ ԵԽՎ-յում անգլերենով հնչես նոց մտքերին ԵԽՎ-յում մենք իրար հետ ենք բարո Մարոքյանի, երբ որ ասում են գիտեք ինչ, Ադրբեջանում այս պահին մեր ռազմագերիները օշտանգումների ընենթարկում խնդրում եմ մի բան նախաձեռնեք ԵՀՎ-ի դարձուսավը լրիվ ունիշեր։ Մեն ձեր հետ говор չունեն, գիտեք ինչ կա մենք ավելի կարող ես գործերն ենք։ Այդ բոլոր կարող գործերին չանրադառնան։ Ի վերջո սա մեր խնդիրն է, մեր երկիրն է, մեր արտարադդատության համակարգն է եւ այո այդ արտարադդատության համակարգը պետք է լինի անկախ, այդ արտարադդատության համակարգը պետք է լինի արժանավետ եւ չի ենթարկվի ոչ գործադերին, ոչ օրենզին, ոչ էլ դրսի вориցը ուժի շնորհակալություն։